Գիտեք, ոնց կան հեթանոսական մեծ տոներ, որ մեր մեջից դեռ չի վերացել։ Այդ թվում Վարդավառը, Տրնդեզը, Կրակի վրայով թռնելը և նաև այս աղի բլիթները։ Դրա համար մենք նաև, որպեսզի չթողնենք մեր ժողովուրդը մնան հեթանոսության մեջ, մենք սա բերում ենք եկեղեցի և անվանում որպես պահքից դուրս գալու վերջին օրը ծոմ պահել, որպես ոչինչ չուտել, միայն աղուհաց ուտել, նույնիսկ ջուր չխմել։ Եվ ընդհանրապես արգելում ենք որևէ երիտասարդի մտածելու, որ նա երազում կարող է հանկարծ տեսնել իր հետագա կնոջը կամ ամուսնու։